Ամերիկան 30 օրով փակում է դռները եվրոպացիների առաջ Միացյալ Նահանգներում կորոնավիրուսի տարածումը կանխելու համար։ Աննախադեպ սահմանափակումը ուժի մեջ կմտնի վաղվանից ուր փակեզ գիշերից։ Բացառություն կարվի միայն Մեծ Բրիտանիայի քաղաքացիների համար։ Ժամեր առաջ դիմելով ամերիկացիներին հայտարարեց նախագահ Դոնալդ Թրամփը. I have decided to take several strong but necessary actions to protect Որպեսզի թույլ չտանք, որ մեր տարածքում նոր դեպքերը ավելանան, մենք դադարեցնում ենք բոլոր ուղևորությունները Եվրոպայից Միացյալ Նահանգներ։ Մենք ոտքի ենք հանել Դաշնային կառավարության և մասնավոր սեկտորի ողջ զորությունը պաշտպանելու Ամերիկայի ժողովրդին։ Անցած մի քանի շաբաթների ընթացքում Միացյալ Նահանգներում նոր կորոնավիրուսից մահացել է առնվազն 38 մարդ, վարակվել ավելի քան 1200-ը։ Թրամփի ուղերձից ժամեր առաջ Ժնևում առողջապահության համաշխարհային կազմակերպությունն էր հայտարարել, անցած տարեվերջին Չինաստանում սկիզբ առած վիրուսն այլևս դարձել է համաշխարհային համաճարակ։ Կազմակերպության գլխավոր քարտուղար Թեդրոս Գեբրեսյուսը հորդորել էր աշխարհի առաջնորդներին ակտիվացնել արագարձագանքման մեխանիզմները, խոսել սեփական ժողովրդի հետ հնարավոր վտանգ ների մասին եւ տեղեկացնել թե ինչպես են նրանք կարող պաշտպանվել վիրուսից։ Սա այլևս բոլորին է վերաբերում, ընդգծել էր առողջապահության համաշխարհային կազմակերպության ղեկավարը։ In the days and weeks ahead we expect to see the number of cases Առաջիկա օրերի եւ շաբաթների ընթացքում մենք ակնկալում ենք, որ հիվանդացյան եւ մահացյան դեպքերը, ինչպես նաեւ դրանցից տուժած երկրների թիվը, էլ ավելի կավելանա։ Մեր կազմակերպությունը շուրջօրյա ռեժիմով հետևում է իրավիճակին եւ մենք խորապես մտահոգված ենք թե վիրուսի տարածման տեմպերով, թե անգործության աստիճանով։ Փաստելով, որ համաճարակն այլևս պանդեմիկ բնույթ է կրում, Գեբրեսյուսը միաժամանակ ընդգծեց, նոր բնորոշումը չի նշանակում, թե կազմակերպությունը աշխարհի պետություններին նոր հանձնարարականներ կամ պահանջներ է ներկայացնելու։ Մեր հորդորը կառավարություններին շարունակում է մնալ նույնը. հայտնաբերեք, ստուգեք, բուժեք, մեկուսացրեք և մոբիլիզացրեք ձեր ժողովրդներին, հայտարարեց համաշխարհային կազմակերպության ղեկավարը։ Փորձագետներն իրենց հերթին փաստում են. Այս եզրույթի օգտագործումը ընդգծում է, որ աշխարհի երկրները պետք է ավելի սերտորեն համագործակցեն և համախմբեն ջանքերը իրավիճակը վերահսկողության տակ առնելու համար։ Վերջին տվյալներով նոր կորոնավիրուսի դեպքեր են գրանցվել արդեն 109 պետություններում, վարակվածների թիվն անցնում է 125,000-ից, հիվանդների մոտ կեսը, շուրջ 68,000-ն արդեն ապաքինվել է, մահացել է ավելի քան 4,600 մարդ։ Վիրուսի տարածման օջախները մի քանի օր է Չինաստանից տեղափոխվել են հարավային Կորեա, Իրան և Իտալիա, որտեղ անցած մեկ օրում միայն 196 մարդ է մահացել։ Մի քանի օր է Իտալիայի ողջ տարածքով մեկ կարանտին է հայտարարված։ Երեք էլ կառավարությունը նոր սահմանափակումներ մտցրեց, փակելով հանրային օբյեկտները, այդ թվում ռեստորաններն ու սրճարանները։ Առաջիկա օրերին Իտալիայում բաց կլինեն միայն դեղատներն ու սննդի խանութները։